Հայաստանում գործող բանկերի առաջեր գծվարկերի բարձր տոկոսադրույքները չէին կարող առանց հետևանքների մնալ։ Բնական է, որպես կանոն այդ տոկոսադրույքների հետևանքներն իրենց մաշկի վրա պետք է զգային առաջին հերթին, հասարակության խոցելի զանգվածը։ Նորայր Ավաքյանը հուսահատված է տանիքի զրկվելու վտանգի առաջ է։ Արմավիրի մարզի Արազապ գյուղի բնակիչների շրջանում իր առանցում է։ Միմյանցից նեղանում են հարևաններն ու հարազատներն, ընկերներն ու բարեկամները։ Ամեն ինչ սկսվեց 2008 թվականից, երբ գյուղի այգիները կարկտահարվեցին, իսկ հաջորդ տարում հեղեղվեցին Արաքսի վարարման պատճառով։ Այն է, որ արազապցիները տարիներ շարունակ օգտվել են գյուղատնտեսական վարկերից, իսկ բանկի պահանջով ընտրել երաշխավորներ ընկերներին, հարևաններին ու հարազատներին։ Արազապցի Նորայր Ավաքյանը գյուղի խոշոր վարկառուներից է, նրան պատկանող անշարժ գույքը ևս բռնականձվել է։ Երաշխավորներն են մեր օրին են։ Սա ամբողջ գյուղին ցեփով կապեր են մեկը մյուսին։ Գույքի վրա էլ է կալանքը, մի ես Արևանի երաշխավորն եմ, Արևանը իմ երաշխավորն է, համ իրանք են նույն վիճակին, համ մենք ենք նույն վիճակին։ Ինձնից ինչ պետք է տանեն իր համար, թե նրանից ինչ պետք է բերեն իմ համար։ Որքան էլ որ խոսվեն այս կամ այն բնակավարի տնտեսական աճի թվային ցուցանիշների մասին, միևնույնը չեն կարող հաշվի չնստել փաստացի տիրող իրավիճակի հետ, իրավիճակ, որը հեռու է հայտարարվող վիճակագրական թվային ցուցանիշներից։ 10 թվին որ պետք է փակենք, չկարողացանք, քյուրը լավ լսվավ հողերը, բան։ Տոկոսով փող վերցրինք, փակեցինք, ավելի շատը ստացանք, որ այդ գոնե վերցրած փողը տայինք։ Այդ էլ անցած տարվա այդ բանը չկարացինք, էլ մի տարվանը փակեինք։ Շոկի մեջ մտան, սես բան չէր էլ է, 98-ը թվից ես անդամեմ, սես բան մենք առաջ անգամ ենք տենում, ասենք էլ էր ա կարևոր չենք մուծե, բայց չենք ընկել ժամանակի ցուցակից, դուրս չենք ընկել։ Մենք տարե փակվել ենք, հետո բան են, բայց ես անտանելի վիճակ եմ, մենք չենք պատկերացնում, կամ պետք է տանք անցնենք այն կողմ, կամ էլ այն կողմը որն է, Թուրքիա, մոտիկ է, լավ, ավել մոտիկ է, ամեն բտի արդ գաղտեք թողենք այդ հա։ Արաքս գետի հարևանությամբ գտնվող Արազապ համայնքը, որտեղ կա 350 գյուղացիական տնտեսություն, վարկառու են 250-ը։ Արազավի գյուղի գյուղացիական տնտեսությունները 10 տարուց ավել օգտվում են բանկերի կողմից առաջարկվող գյուղատնտեսական վարկերից, չնայած բարձր տոկոսադրույքների նրանք մի կերպ կարողացել են վարկերը ժամանակին ետ վերադարձնել վարկատուին։ Այդ կամ վատ տարինել արը, որ ջուրն էլ է փակերա կարգուտն եկել է, էլի 2000-3000 դոլարով բանկին մենք փող ենք տվել։ Ուղղակի ցավն էն է, որ վարգը մի հոգուանով չի, կեսը հորս անովա, կեսը քվորս անովա, կեսը հարևանի անունովա։ 2008-2010 թվականներին մարզի գյուղերի այդ հատվածը տեսավ ուժեղ կարկտահարություն, Արաքսը դուրս եկավ ափերից, հեղեղելով շրջակա գյուղերի հողատարածքները և գյուղացին բնական աղետների պատճառով կորցրեց ակնկալվող բերքի 60-80%-ը։ Բնական է, ստեղծված իրավիճակում, երբ օրվա հացի խնդիրը դարձել էր անլուծելի, ավելորդ էր դառնում վարկերի մարման մասին մտածելը։ Ստիպված բռներենք հարևանի անունով ու քրոջս անունով փակերենք, որ խնդիր չունենանք իրանց համար, այն ինչը որ մնացել է հորս անունով, դա գնացել է արդեն դատարան, բայց իրանք անգիր գիտան, բանկի այն հավաքարարից մինչև կառավարիչ անգիր գիտեն, որ այդ հարևանի վարգը, այդ քրոջ վարգը մեր վարգն է, մենք ենք փակում այդ փողը, մենք ենք ստացել, մենք ենք փակում, որտեվ այդ ուղղությունը իրանք են ցույց տվել, որ մենք իրանց անունով ստանանք։ Ասել ենք, որ ինչ առումով, որ այդ մարդիկ, որպիսի վերաձևակերպում անեն, պետք է ստանա կնոջ անունով կամ տղայի անունով, որ փակի իր վարկը, ստանա փակվի։ Բանկի ներկայացուցիչը առաջարկել է գյուղացիներին այլ մարդկանց անունով նոր վարկեր վերցնել հին վարկերը մարելու նպատակով։ Շատ գյուղացիները հենց այդպես էլ վարվել են, սակայն բնության դաժանքը մահաճիքով նրանք զրկվել են ակնկալվող բերքից։ Այն մարդ այն տանեմ, դատիկը տան, բան, այս տարի վերցեք, փակեք, եկող տարի լավ գրնեն, այնց ոնց որ համոզեն, համան տան։ Հեյ, գյուղացենք, ասմինք այս տարի չլավ, եկող տարի լավ գրնի, ոչինչ, այս տարի մի հատ տենց անենք, է տարբերակով անենք, թող լավ լինի, բայց երկու տարի տենց լավ ու երկու տարի հետո սաղ ձեռները լվացինք, հաշվանենք։ Ոչ մեկին չեմ պարտադրել, որ վարկը ստացի և փակի, իրենք են էլ մի բաներ խնդրում, աղաչում էին, պաղատում էին, գյուղապետին էին դիմում այդ հարցով, բացարձակապես ինձ չէ հետաքրքրել, ուղղակի գյուղացի են, օգնել ենք, որպեսզի կարողան այդ վարկերը փակվել, այդքան բան, հիմա չեն փակվել, հիմա էլ մեզ են մեղադրում, վարկը ստացել են, բարի լինեն, տանեն փակվել։ Գյուղացիների վարկերը ժամկետաց ուժերի կիրառման պատճառով կրկնապատկվել և եռապատկվել են ու վարկատուն գումարների ետ վերադարձնելու դատական միջոցներն է սկսել օգտագործել։ Ասենք 5 տարով էր վարկը տրված, ես տարեկան մարումներ պետք է անեի տոկոսի հետ, այդ չկարողացա մի տարվանը, միանգամից վարկը դուրս գրեցին,
Պահանջեցին ամբողջ գումարը։ Նման իրավիճակում են գյուղի վարկառուների 80%-ը, ովքեր չունենալով վարկերը մարելու հնարավորություն, հայտնվել են դատական քաշքշուկների մեջ։ Նման երևույթներ կան, գալիս են Ակադիրից մի քանի տնտեսություն արդեն դատավճիռը եղել է, Ակադիրը գալիս է արդեն, նկարում է տները, մի երեք ավտոմեքենա են արդեն տարել։ Շատ գյուղացիների նկատմամբ դատարանն արդեն որոշում է կայացրել և գործերն ուղարկել է դատական ակտերի հարկադիր կատարման դատարան վերջիններս փորձագետների միջոցով սկսել են գյուղացիների անշարժ գույքի գնահատման գործընթացը։ Արեզափի գյուղապետի տեղակալ Հայկ Ազգալստյանը մտահոգված է գյուղի 80%-ը վարկմարելու խնդրի առաջ է կանգնած, նույն խնդրով արեզափցիները դիմել են Հայաստանի Հանրապետության վարչապետին, սակայն դրական պատասխան չեն ստացել։ Նամակ ենք եղել վարչապետին, բայց պատասխանակել է, որ մենք ոչ մի բանով չեն կարող օգնել։ Դրանք մասնավոր բանկեր են, համաձայնությունը միայն բանկերի հետ։ Արեզափի գյուղացիական տնտեսությունները խնդրի լուծման իրենց տարբերակն են առաջարկում, որով խնդրում են բանկին դադարեցնել ժամկետանստուժերի կիրառումը և վերաձևակերպել վարկերը 10 տարի ժամկետով։